For the lack of time, it's in the program, so Anahit, over to you. Yes, Anahit Aramouni Keshishian, UCLA Harutyunyan Armenian. 23 տարի է, որ դասավանդում եմ UCLA-ում հայոց լեզու, գրականություն եւ նաեւ հայոց մշակույթ եւ հասարակություն։ Շնորհակալություն Արցինե Շիրվանյանին եւ դոկտոր Panossianին այս երեկոյի կազմակերպման համար։ Քանի որ շատ կարճ է մեր ժամանակը եւ գիտեք մենք շատ խոսել ենք սիրում սովորենք, պիտի փորձեմ կենտրոնանալ երկու բանի վրա, երբ հարցնում են identity, գիտեք ծամված հարց է, արդեն վաղուց հայերս փորձում ենք identity բառը չգործածել, որովհետև այնքան ենք ասել արդեն մի երևի գոնե վերջին նոր սփյուռքյան կյանքում, որ դարձել է մի քիչ մոդայից դուրս այլևս մեր շրջանակներում, բայց չենք կարող դրանից փախուստ տալ, ուրեմն ես որպեսի դրանից փախուստ չտամ եւ այսօր արդեն հարցը դեմ հանդիման ինձ եկել է, ասեմ, որ երկու ձևով եմ ես նայում identity խնդրին, ինքնության խնդրին, կարող է լինել սփյուռքյան բառագայում, իհարկե, որտեղ Հայաստանում այդ խնդիրը չունեն, առաջին, որ այն կարող է տեսնվել, դիտվել որպես թերություն, որպես դժվարություն, որպես թերարժեքության զգացում, ինչու, որովհետև երբեմն է երբեմն identity-ին ինքնությունը, երբեմն երափեղկված է, երբեմն քարափեղկված է, մեր բառագայում գիտեք բոլորիս մեջ, դա կարող է լինել պարսկահայի, որ Գերմանիայում է մեծացել, պարսկահայի, որ հետո Գերմանիայից հետո ինչ-որ Բոստոնում է եղել, հիմա Լոս Անջելեսում, ամուսնացած է օտարի հետ, մայրիկը, կես մայրիկը, կես հայրիկը, այս երկփեղկվածությունը, երափեղկվածությունը երբեմն մեզ տալիս է թերարժեքության զգացում, բնականաբար, բայց կարելի է դա նաև դիտել, դա որպես նաև ինչ-որ տեղ դրական բան, այսինքն եթե ես իմ 39 տարվա այստեղ միակ տեղն է, որ չեմ ամաչում տարիքս երևալու, 39 տարի է Լոս Անջելեսում ես հայոց լեզու գրականություն մշակույթ եմ դասավանդում, որոնցից 18-20 տարին իմ սեփական դպրոցում եւ տասնյակ հազարավոր աշակերտներ են անցել մեր դպրոցի, իմ դպրոցի թրիտակով, ուրեմն ես տեսել եմ, որ այս ինքնության խնդիրը երբ դիտվում է որպես գերակայություն, այսինքն հարստություն, ավելի առողջ է դառնում գրողի համար, քան երբ դիտվում է որպես ամոթ կամ որպես թերարժեքություն։ Սա մեկ բան, ուրեմն ես որպես ուսուցիչ փորձում եմ դա տալ իմ ուսանողներին, այսինքն փորձում եմ իմ ուսանողների մեջ ներշնչել, որ ինչ որ ես դու այստեղ սփյուռքում, դա լավ է, դա բարի է, որովհետև դու ուզում ես դառնալ ամբողջական մարդ, ինչու։ Երբ մարդը իր ինքնությունը հասկանում է, երբ իր ինքնությունը գիտակցում է, երբ իր ինքնությունը համարենք դա դրական, բացասական, ինչ որ ինքն է տեսել, երբ դա ընդունում է եւ դեմ արդեմ է դուրս գալիս դրան, դա իրեն առողջացնում է որպես մարդ, դա իրեն զորացնում է որպես մարդ, նա հանգստանում է, այսինքն դառնում է ամբողջական կերպար մարդ եւ մարդկության ավելի կարեւոր անհատ, քան եթե պրպտումների մեջ է շարունակ եւ ինչ որտեղ անդադ իրեն վատ է զգում։ Ուրեմն դա իմ մոտեցումն է եղել։ Եվ մի բան պիտի ասեմ, որ ես դա տեսել եմ, քանի որ բախտը ունեցել եմ աշխատելու բոլոր տարիքի երեխաների հետ եւ խոսում եմ իսկապես տասնյակ հազարավոր աշակերտների հետ Լոս Անջելեսում 80 թվականից մինչև այսօր եւ շարունակ եւ անընդմեջ եւ ես ունեցել եմ բազում աշակերտներ, որոնք հետո դարձել են իմ ուսանողները Glendale College-ում UCLA-ում։ Ես տեսել եմ, թե ինչպես այն երեխաները, որոնք հաշտ են իրենց ինքնության հետ, ինչ որ է այդ ինքնությունը, ավելի առողջ մարդիկ են, ավելի երջանիկ մարդիկ են, այսինքն in the sense of content, գոհ մարդիկ են իրենցից, քան նրանք, ովքեր հեռու են մնացել, լուսանցքներում են մնացել։ Ուրեմն ես փորձում եմ իմ ուսուցման ընթացքում դա տալ իմ ուսանողներին։ Եվ մեկ բան, որ ուզում եմ շատ արագ խոսել, որտեղ գիտեմ շատ ժամանակը սուղ է, մեկ բան, որ վերջին տարիներին երբեմն իմ դասարաններում անում ենք, այս տարի էլ արեցինք իմ ուսանողներից, կարծեմ այստեղ կանի մանիստատ, ես մեկ հատ այսպես ժամանակագրական գիծ քաշեցի գրատախտակի վրա, երկար, ամբողջ գրատախտակի, ամբողջ պատի երկայնքով, եւ ասացի, սա գիծն է, հիմա դուք ինձ ասեք, սիրելի ուսանողներ, the high points and the low points of our history, այսինքն այն պահերը մեր պատմության մեջ, որոնք մեր պատմության, այսինքն ոչ միայն պատմություն որպես մենակ թագավորների պատմություն, այլ մեր մշակույթի, մեր որպես հայություն,
մեր ճանապարհի այն կետերը, որոնք մեզ փառավորել են, որոնք մեզ կերտել են մեր հոգեբանությունը, մեր սայքին ձևավորել են որպես հպարտ, որպես գոյատևող, որպես հաղթանակող եւ այն կետերը, որոնք մեզ անընդհատ իջեցրել են, շրջացրել են եւ պատահել է, որ մինչեւ կորստի գործանման եզրին ենք մենք զգացել։ Եվ այսպես ուսանողներից հարցնում եմ եւ եկել ենք այն ամենավերջից եկած, ասենք խնդիրը, որ նոյան տապան Արարատ սարի վրա է, չէ։ Դա ինչ է տվել մեզ հայերին տալիս է դա համարում են դա բարձր վերելքային կետ։ Եվ այսպես շարունակ եկել ու հասել են մինչև մեր օրերը եւ հանկարծ ուսանողներս իրենց բնութագրելով, իրենց անցած ճանապարհը, մեր անցած ճանապարհը բնութագրելով, հասկացել են թե ինչպես կարելի է սկսել ճանաչել եւ ինչպես կարելի է տեսնել the low points, այն ցածր կետերը եւ the high points վերելքը մեր պատմության մեջ, որոնք ձևավորել են մեզ այսօր որպես հայ եւ հետեւաբար որպես մարդ աշխարհում, եթե որպես հայ խեղճ ես, եթե որպես հայ բախկոտ ես, եթե որպես հայ բարկություն ունես օտարի վրա, որովհետեւ ցեղասպանություն է եղել, որովհետեւ մոնղոլ թաթարները քեզ քո երկրից հեռացրել են, որովհետեւ Ստալինը մեր մտածող ամբողջ հասարակության գլուխը գտրել է, ուրեմն եթե այդպես է եւ ես բարգացած եմ, ուրեմն ես չեմ կարող մարդկությանը համար լինել լավ օգտակար մարդ։ Իսկ մեզ պետք է մյուս բարի ավելի վերելքային պահերի վրա հիմնվենք եւ հասկանանք դրանք եւ դրանցով փառավորվենք։ Ուրեմն այս կանոն եմ ուզում ավարտել խոսքս։ Գլուխները լավ վիդեոյցնենք այսօր գազի։ Գիտեմ, որ ձեր մեջ որոշներ կան, որ թերևս հայերեն չհասկանան, երբեմն քիչ մարդերը պետք է խառնեն, որպեսզի ակնան, չէ՞։ Ուրեմն քանի մնոթեր արի ասնիտի մասին սկսվեն։ Ուրեմն մենք գիտենք, որ շատ լիբանանցիներ կան հյուսային Լիբանանի մեջ, որոնք հայկական ծագում ունեն։ Շատ հազարավոր, տասնյակ հազարավոր քյուրդեր կան, որ հայկական ծագում ունեն։ Millions of Turks have Armenian origin. Ուրիշ երկիրներ, ուրիշ ժողովուրդներ։ Ասում հայեն, գրնանք ասել, որ ասում հայեն, ես կարծեմ, որ դրամապանական ասել, ոչ։ Եվ հակառակն ալգրնալ, հայերու մեջ կան մարդիկ, որոնք իրենց դողմածարը genetically գրնան այչլալ, ատեվա, ադամապատություն չունի, ուրեմն, ինչ կուզեմ ասել, մերում ինքնոտյան հիմնական երեսը, the dominant feature of one's identity is culture. And the core element of culture is language. Ուրեմն, եթե մեր ինքնության, որևէ մեկուն ինքնության չեմ ասել մեր, ամեն մեկին ինքնություն ունի, հիմնական մասը մշակույթն է, մշակույթի հիմնական մասը լեզուն է, ուրեմն առանց լեզվի չենք ըլլար, այն ինչ որ ուզենք ըլլալ, can we do without language? Yes, we can. But կարծես թե Փարիզ երթալու պես է, օտագայան գիշնես, հետո հյուրանոց կերտաս, օտելյան ետքը վերադառնաս օտագայան եւ վերջ։ Այդպիսի բան մը գլա, կճանչնաս այն ինչ որ ուզես, բայց ինչ է ասի ինքնությունը։ Անշուշտ ասեմ, I don't teach identity. I just teach the beauty that this language has produced and is capable of producing. I mean, ինչ է ինքնությունը, what is identity, but that which we receive, we enjoy experiencing it, and we die to transmit it to others. Why? Because it's beautiful, because we love it. Ուրեմն ինքնությունը այդ է։ Հիմա որպեսզի այդ ինքնությունը, ես չեմ գրնար սելգեզի դուն այս ինքնությունը պիտի ունենաս, բայց ես գիտեմ, որ շատ գեղեցիկ է իմ լեզուս, իմ լեզվովս արտահայտված գեղեցկությունը, եւ ուզեմ որ լսես ադիգա, ինչու որտեղ կսիրեմ քեզ։ Եթե չսիրեմ քեզ չեմ ալդար։ Ուրեմն այս է հարաբերությունը ինքնության, որոնք դու գարնես ինչպես կսեին ինձ մի առաջ սովները, եւ կընտրես, ուզես, լաց չես լաց։ But the thing is, by reason of this particular traumatic origin, Sebouh,
Spyrki, diaspora. Մենք վարվելուց եմ մոնինք, մենք կխուսապինք, մենք մեզմե. We have an avoidance of our own self. We are diasporic people. Մենք ապրենք այստեղ. Ուրեմն ինչպես կփախուստու դանգատ կե, how do we avoid, how do we escape? This escape is գլա վազելով թեպի խորհրդանշանները, թեպի անցյալը, թեպի պատմությունը, թեպի 1915-ը, հին երկերը, հին բանաստեղծությունները, ինչ որ գրված է 100 տարի, որովհետև չենք ուզել գործընծնել։ Ուզենք անոնց պես լալ։ Կամ ուրիշ ծով մնալ գլա. The other way of this avoidance from ourselves is an escape to what we see in Armenia, that is trying to live vicariously in other societies, in this case post-Soviet Armenia, specific culture, consuming their experience and their creativity. Անշուշտ ադիգա մերն է, բայց ատկեզա պամոնիկ մենք, դապրություն մգա, մեգուն եմ մեր միջև, ադով ինչ կնենք, ադիգա եթե չստեղծենք, եթե ադիգա չսպարենք, if we don't consume and don't produce that, the difference, the incremental difference, what identity are we talking about? Ուրեմն, we are diaspora dwellers, and the diaspora dwellers lives between two places. Gam երբեմն 3, gam երբեմն 4, Արաբ, Լիբանանցի, Ամերիկացի, Բոլսեցի, Argentinian, Հայաստանցի. So as a diaspora dweller, we enjoy all of them, try to enrich ourselves mutually. Երկուքին միջև եւ ըլլալ արտադրող, ստեղծագործող, to be productive with that. Ուրեմն եթե ասիգա չնենք գբադայի ինչ որ գլա ընդհանրապես, we shut ourselves out of gam անցյալը եւ գանցնենք դուրսին ինչ որ կսենք օդարը, գիտեք, ադիգա մեզ համար գորուստում է, it's a loss, obviously it's a loss, because if we love it, we like it, it's our heritage, it's a loss. The other way is, and the majority does that, we shut ourselves to the past because it's difficult to acquire it. Lezun sorvila, lezvo haurtaksila, and we just jump in the other. It's not a dichotomy, it's not one or the other. We are both, so we have to accept being in between. Being in between, being in diaspora is a productive place, it's a creative place. We have to embrace it. Ասիգա խնդիրներ կբանա մեր տասարաններում մեջ, linguistically, ինչ կպատահի լեզվականորեն, մեր միտքերի երկու մասի կպաշնեն, we compartmentalize our speech, our language, ուրեմն ինչ որ անցյալ է, ինչ որ հայոց պատմություն է, ինչ որ եկեղեցի է, հայերեն է, ինչ որ մեր կյանքն է, the real thing, the real life, the abstract things that Professor Cowe was telling you about, it's all in English, but that's the smart thing. That's how we communicate. That's how we go on the internet. That's how we communicate with the rest of the world. So it becomes a partial thing. It is condemned to death if it's dedicated only to the past. It's counterintuitive. We think it is good to only dedicate our language to the past, but it leads us to death. So we try to decompartmentalize, to tear down the walls in between. Ուրեմն բերել դուրսը, թարգմանել օդար քրողներ եւ հայերենով գարտալ, մտածել այն բաներում մասին, որ աշխարհը կմտածի։ Եթե գուցե հայկական բաներ դանակնեն նորեք, բայց ադարգազանքն։ Ուրեմն երբ ասիգա գնենք, արդյունքը ինչ կլա։ Արդյունքը կլա այն, որ մարդիկ սիրահարին լեզվին։ Oh, I never thought Armenian could say those things. I never thought I could think of those things in Armenian. They fall in love with Armenian, they start to create in Armenian, and then we have results like people we have here. Mega Jessin, Kasandaregain Haire Parmachiniknalov, Haire Gasolvi, Aspares Armenian studies. He writes, he creates poetry and prose in Armenian. He is published in literary magazines. Why? Because he falls in love with Armenian. Why? Because we
put all those abstract things into Armenian, and not just the shrine, the monument, the relic, which is what Armenian has been reduced generally. Whatever has left. Yeah. Yeah, thank you. Գիտեմ, որ Շուշան Կարապետյանը քաղաքավարակության ագի, Շուշան Ռամիկ։ Բարևձեզ, նախ Razmik Panossianին շատ շնորհակալություն, որ այսպիսի աշխում ձևով է վարում դասուդիսը, Արսինե Շիրմանյանին մեծագույն հարգանքս եւ շնորհակալությունը, ամենակարևորը որ այսքան երիտասարդ ու այսօր նստած է։ Ես չեմ կարծում, որ մենք երբևիցե որևէ միջոցառում ենք ունեցել, որտեղ այսպիսի մեծ ներկայություն ենք տեսել երիտասարդության։ Եվ ծանոթացնեմ Հagop Gulludjian, մոռացար, որ վերկայանը, ուրեմն ես Shushan Karapetian եմ, Narekatsi ամյոնի արտադրանքը, այստեղ նստած Պրոֆեսոր Հովհաննիսյանի իհարկե մասնակցությամբ իմ դասախոսներն են, իմ ինքնությունը կերտող, ինքնությանը դրսևորման մեծ դեր ունեցող անձինք են նստած, բայց ուզում եմ ասեմ, որ արձագանքում եմ իմ գործընկերների խոսքերը, որ շատ գոհ շնորհակալ եմ, որ այդպիսի դասագիրք եւ դաս չկա How to be a good Armenian։ Չէի ուզենա ես այդպիսի դաս ունենալ եւ ասեմ ինչու, որովհետեւ եթե անցյալում ինքնությունը պարտադրված էր, նախապես որոշված էր, սահմանված էր, այլևս այդ օրերը վերջացել են։ Ինքնությունը շարունակաբար զարգացող, շարունակականորեն ձևավորվող երևույթ է, մշտական ինչ-որ պրպտումների, մտածմունքների ճանապարհները շեղվելու եւ հետ դառնալու ճանապարհ է։ Եվ սա ինչպես կապեմ իմ գործունեությանը, ինչպես Անահիտն ասաց, ես զբաղվում եմ ժառանգական լեզուներով եւ ժառանգական լեզուները կրողներով, ժառանգական լեզուներով խոսողներով։ Այսինքն անգլերենով ասում ենք heritage language speakers, heritage language learners։ Բայց մի անգամ մի շատ հետաքրքիր զեկույցի ընթացքում հետեւյալ արտահայտությունը լսեցի, ցավում եմ, որ իմը չէ։ Heritage language learners are actually heritage seekers։ Ժառանգական լեզուն սովորողները ժառանգություն փնտրողներն են։ Այսինքն այս աշակերտները այստեղ նստած եւ մեր ուսանողները, որ գալիս են մեր արևելահայերենի կամ արևմտահայերենի կամ հայոց պատմության, հայոց մշակույթի, հայ ֆիլմի դասընթացներին, ինչ որտեղ ժառանգություն են փնտրում։ Միայն քերականություն չեն փնտրում, միայն բայ խոնարել եւ այլն։ Եվ ես ոչ թե իրենց ինքնություն եմ ցույց տալիս, ինքնություն եմ ներկայացնում, այլ գործիքն եմ տալիս, որ իրենք իրենց ինքնությունը կերտեն։ Կարծում եմ մեր գործը դա է, իրենց գործիքներ տալ, միջոցներ տալ, որ իրենք իրենց համար որոշեն, թե իրենց լավագույն հայ ինքնությունը որն է։ Այսինքն ես ինձ երբեք թույլ չեմ տա պարտադրել, սահմանել որևէ մեկի ինքնությունը, նույնիսկ իմ երեխայի ինքնությունը, որովհետև ինքը անհատ է։ Եվ ինքը իր համար պիտի դրսևորի, թե ինչ է նշանակում իր համար հայ լինելը, Ամերիկա հայ լինելը, որևէ գծիկով սփյուռքա հայ լինելը։ Ուրեմն մենք մեր ամբիոնում ունենք շատ իհարկե յուրահատուկ է մեր ամբիոնը, որովհետև ունենք հայերենի 3 տեսակներ, այսինքն գրաբհար, արևելահայերեն, արևմտահայերեն, եւ մեծ մասամբ գոնե արևելահայերենի դեպքում կարող եմ ասել, որ 99% ժառանգական լեզվով խոսողներն են, այսինքն հայ երիտասարդներ են, որոնք գալիս են իրենց հայերենը բարելավելու, զարգացնելու եւ հայերենի միջոցով ինչ որտեղ այդ ինքնության, այդ երկար եւ շփոթմունքներով լի ճանապարհը հարթացնեն։ Իմ գլխավոր նպատակը թե լեզվի դասընթացների մեջ, թե օրինակ մի ուրիշ դասընթաց ունենք, կոչվում է լեզուն սփյուռքում, հայերենը որպես ժառանգական լեզու, մեր ուսանողների մեջ ինքնավստահություն սերմանելն է, որ ուրեմն 2 օր առաջ մի ուսանողի գրասենյակում լաց էր լինում, լաբարից բուն իմաստով արտասվում էր, որովհետև ասաց, որ ջարդրտված հայերենով եմ խոսում, չեմ կարողանում ծնողներիս հետ հաղորդակցվել, չեմ կարողանում իմ ուզածը
խելացի իմ մտքերը արտահայտել հայերենով։ Եվ ամենաշատը ցավում եմ, իր խոսքերն եմ նորից ասում, որովհետև ես ամբողջ կյանքում հայկական դպրոցներում եմ սովորել եւ այլն, եւ դեռ այդ ինքնավստահությունը, այդ կարողությունը չունեմ, որ ինքս ինձ արտահայտեմ։ Հիմա նորից եթե մտածենք language and identity, language is the site and the medium of identity negotiation. When you're trying to formulate your identity, whether that's for yourself or to another person, you are doing it through communicating. And you communicate through the only tool available, language. So you are actually articulating and negotiating and kind of formulating your identity through and by language. So whether you like it or not, language and identity are interwoven, right? So to give the students that tool, that critical tool to articulate an Armenian identity in Armenian, I guess is what I see as my calling. Yeah, and maybe I'll leave it at that, and then we can come back. Thank you, Shushan. Let me just follow up with a question to Peter on this, and then I'm going to ask something to Jesse. Peter, part of Armenian identity is constantly to talk about the crises of Armenian identity. We're always talking about the crisis of Armenian identity. You're a specialist of medieval period. Did Armenians have identity crises in the medieval period? Is this part of our history? Well, I think that's an excellent question. I think that really from what all of us have said so far, we gain then the answer is basically that we all face an identity crisis at all times. It's part of the human condition. It is inescapable. And I think that it really was no different. Yes, I totally agree with what Sebouh said. I think it's a fascinating way of presenting it. That obviously the past is not your dad's backyard or so. Indeed, it is a very foreign place. But certainly I don't in any way suggest any sort of essentialism in terms of some sort of unbiodegradable sort of nucleus that continues right through from the hunter-gatherers until the future. So basically, I would argue that obviously, as we said, obviously the terms of the debate are continually changing, but the debate is something which is universal and is permanent, and therefore each generation has had this form of identity crisis of different kinds. And so basically, those Armenians living in the 5th century BCE, the 5th century CE, the 15th century, the 20th, 21st, they have all faced this question. And obviously, of course, to give a response to it requires great creativity. And as I was saying in Armenian at the beginning, I think that one of the important aspects of this is, so on the one hand, we're arguing identity is an individual thing, but it applies at all levels. So from the universal human through smaller communities, to the community of the family, to the community then of the internal dialogue of the individual. So these issues are permanent, and so I think that we are we have this great advantage in Armenian that we have Armenian literature already from the 5th century CE, and so this means that we can eavesdrop on their dialogue that they were having from the 5th century CE right up to the present. We can only assume what some of the issues were before. But I think that it's very, very striking. We tend perhaps not to approach Armenian literature and the history of Armenian literature from that perspective. I think that, first of all, it appears very dry and dull, and obviously the older it is, the drier and duller it must be.
But that's very opposite, because there again, people in the past, like people in the present, are people. They were alive. They were faced with very real problems, which they had to come to terms with, and this is really what motivates what they write. What they write is basically what they were thinking and what they were discussing. And as I say, we are very fortunate to have the detritus of this discussion that we can pick through in order to glean what made them tick. So there again, whether it was they felt themselves more in a Roman sphere or in a Persian sphere, they felt themselves more Christian. There again, we fast forward to something like the 13th, 14th century, Cilicia, Greater Armenia. We fast forward to, let's say, the 18th century, the issue of, are we a kingdom? Are we a divine theocracy? Are we a democratic republic? We have all these debates that indicate that this question has been universal among Armenians. There's no escaping it. I'm going to fast forward to Jesse Arlen.